Մենք այսօր սպասում ենք մեր հարցերի պատասխանին Արմենակ, արմենակ Արմենակյանի կինը եւս դիմում է աջակցող Ռոբերտ Քոչարյանին։ Հոկտեմբերի 27-ի զոհերից Յուրի Բախշյանի այդին, Անայդ Բախշյանը օրեր առաջ բաց նամակով դիմել էր Ռոբերտ Քոչարյանին։ Հիշում եք 1999 թվականի նոեմբերի վերջին դուք եւ ձեր տիկին Բելլան ընտանեկից ցավակցություն հայտնելու նպատակով եկաք մերտուն եւ նախապես որոշված կեր ժամի փոխարեն մնացիկ մեկ ժամից ավելի դուք խոսեցիք ահաբեկչության կազմակերպիչներին ամեն գնով բացահայտելու անրաժեշտության մասին եւ երբ ես ասացի որ եթե չբացահայտեք ժողովուրդը զեզե կասկածելու դուք ասացիք գիտեմ նշանակում է գիտեք որ Ժողովուրդը 22 տարի ապրում է ձեր նկատմամբ այդ կասկածով Անտե 22 տարի եւ, և ահաբեկչության կազմակերպիչները չեն բացահայտվել ոչ Ձեր ոչ Սերս Սարգսյանի նախագահության օրոք, իսկ դրանք կան, քանի որ մասնավորապես դատարանն այդպես էլ չբացահայտեց armenak armenakyanis սپانցյոն նայ դեպքում, երբ հենց դատարանն դատախազ Հակոբ Մարտիրոսյանն ապացուցեց, որ armenakyanin չէին կարող սپانնել ահաբեկչության ձերփակալված ապադատապարտված մասնակիցները, քանի որ նրանք այդ պահին ԱԺ-ի դահլիճում էին, ով ԱԺ-ի ների դահլիճի միջանցքում սپانեց armen armenakyanin։ 22 տարի է այս հարցը կախված է ո՞ւմ արդարադատության գլխին։ Նամակում գրել է Բախշյանը եւ ավելացրել. «Դուք հետ երկրի անվտանգության թիվ 1 պատասխանատուն, Ձեր օրոք գլխատվեց մեր պետությունն ու պետականությունը, որի հետևանքն այսօրvæ իշխանությունն է եւ դուք ոչինչ չարեցիք։ Ընթակարակը ամեն ինչ արեցիք։ Դատավարությունը շեղելու համար կարևոր վկաները վերացվեցին, դատարանում չհարցակննվելից։ Ինչու՞» Անահիտ Բախշանա Քոչարյանին երեք հարցի առաջադրյալ։ Եթե գիտեք, որ չբացահայտելով հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին դուք կհաստատեք ձեր նկատմամբ ժողովրդի մեջ եղած կասկածը, ինչու՞ չպահանջեցի կարธารնախոսություն եւ դատավարություն, ինչու՞ 2004 թվականի 11-ին կայացված կազմակերպիչների մասով մայր գործից անջատված մասը կարճելու որոշումն ու այդպես էլ ուզեցիք թաղել ամեն ինչ։ Որպե՞ս պատգամավոր պատրաստվում եք հետևել այս գործի վերաբացման ընթացքին։ Հոկտեմբերի 27-ին արեցվածային պայմաններով սպանված Արմենակ Արմենակյանի ID-ն Armenia Armenakyan-ը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ ինքը համակարծիք է Բախշյանի հարցադրումների հետ, ասաց եղել են դեպքեր, երբ ինքը նույնպես հարցեր է բարձրացրել, բայց այդ բոլոր հարցերը մնացել են անպատասխան։ Հիմա ես դեմ չեմ, եթե այդ հարցերը մի արդյունք կտան, թող նորից հնչեցվեն։ Ես էլ Կուզենայի падգամավոր Քոչեریانից հետա քրկրվել Արմենակյանի սպանության հանգամանքներից։ Իրանք ասում են, որ Կարեն Հունանյանի հրազանից ես սպանվել, բայց դատի ժամանակ Կարեն Հունանյանն ասաց, որ ինքը Ես այդ հարցի պատասխանը կuzանամ իմանալ Գوزանայ པարսալ առաջինը թե ում էր Խանգարու Մարմենակյանը։ Այս հարցը մինչ օրս հետաքրքրում է մեր ընտանիքին եւ բոլորին, ասած տիկին Արմենակյանը հավելելով՝ տարիներ շարունակ մեզ համար անհայտ է Քոչարյանը, ինչ գիտեր հոկտեմբերի 27-ի մասին։ Ճիշտ էն այդ օրերի խոսակցությունները, թե ոչ, բայց ես ինքս Փաստեր չունեմ եւ չեմ կարող ասել, թե Քոչարյանը մեղավոր է, թե ոչ։ Գوزանայ, որ դատավորության ժամանակ Փաստերով բացահայտվեր իրականությունը, բայց իրենք ընդհանրապես չներկայացան դատավորությանը, դատը շեղեցին, բայց կարխավիճակով գար ու պատասխան տար թե ինչու այդ օրը կատարվեց այդ ահաբեկչությունը հենց իրենց անտարբերությունը ժողովրդին ուղեց իրենց մեղադրելու ուղությամբ իրենց անգամ դրանից հետո բացարձակ չհետա գտնրեց թե ինչպես էին զոհերի ընտանիքները ապրում ոչինչ չհարեցին դատավարությունը ճիշտ վարելու համար Armenakyani Khoskov Kocharyan-in petk'e anhangesttasner vor in akhagahutsyan orok teghi yunesa voch'iragorts'yuna, petk'e anhangesttasner ayn pasta, te inchpesein voch'iragorts'nara hangist mudgorts'ar azgayin zhogov yev iragorts'el ait voch'ira. Yegelen kazmakyerpichner, nran ts'ojandakoghner, nranq chen karogh aitpes anargel mtnel yerqri amena apahov teghi yev galkhatel yerqira. Yegelen martik voronk nranq hangist toghelen mtnel ners. Hakarag depkum aitkan zenk yev zrahov martik chen karogh ners mtnel. Mi khoskov da kazmakyerpvat spanda yegel yev mior petk'e ba հայտվի այդ, այդ սպանդը կարծում եմ որ եթե հիմա իշխանությունը կամք ունի ապա պարոն Խոչանյանը կարող է օժանդակել աջակցել հոկտեմբերի 27-ի բացահայտմանը ասաց արմենակյանի կինը Medi Darkmap-ը հավատում է, որ Քոչեյանը կարող է աջակցալ օժանդակել հոկտեմբերի 27-ի բացահայտմանը մեր զրուցակի պատասխանից։ Մտածում եմ, գոնե պետք է ոգնի, եթե իշխանությունը կամենա, ապա մտածում եմ, որ հնարավոր կլինի բացահայտել 27-ը։ Մինչ այսօր մենք սպասում ենք մեր հարցերի պատասխանին, թե ինչ եղավ եւ ում ձեռքով գնացին մեր անվանի գործիչները, բայց առանց իշխանության կամեցողության ոչ մի բան էլ չի բացահայտվի։ Շտապ Վաղ առավոտյան ազգային անվտանգության ծառայությունը հերթական պաշտոնյային է բռնել։ Հայտնի է պատճառը՝ սա բոլորիս սրտով էր։ Ներկայացնում ենք ծես ազգային անվտանգության ծառայության հերթական հաղորդագրությունը։ Հհ ազգային անվտանգության ծառայությունում իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների քնչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում ձերքեբերվել բավարար ապացույցների համակցություն առ այն, որ Հայաստանի Հանրապետության ճարտարապետ 163-րդ հոդվացի առաջին մասով եւ Հայաստանի Հանրապետության Դատական Օրենսգիրք Սահմանադրական Օրենքի 2-րդ հոդվածով սահմանված Դատարանների այսուհետ Դատարան Բնականոն Գործունեությունն ապահովելու նպատակով Դեպարտամենտի կազմում ստեղծված ՀՀ անկախության Դատարանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար Անձը իրեն վերապահված լիազորությունների սահմաններում սնանկության դատարանի նստավայրում մեկ միասնական դիտավորությամբ 2018-ից 2020 թվականների ընթացքում շահա դիտական դրդումներից ելնելով օկտագորցելով իր պաշտոնեական դիրքը Միշար քաղաքացիների հրահանգել է ՀՀ Սնանկության դատարանի աշխատակազմի տարբեր հաստիկներում եւ հատկապես տեղյակ լինելով վերջիններից կողմից աշխատանքի չհաջախելու եւ աշխատանքային պարտականությունները չկատարելու հանգամանքի մասին, կազմել հաստատել եւ իշտ ստորագրությամբ վավերացրել է իրավունք վերապահող պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող, իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող բովանդակությամբ կեղծ աշխատաժամանակի հաշվարկի տեղեկագրեր, որոնցում կեղծ տեղեկություններ ներառել աշխատակիցների թվում 5 քաղաքացիների աշխատանքի հաճախելու եւ թաստացի աշխատած ժամանակի վերաբերյալ ապա բովանդակությամբ կեղծ փաստաթղթերը շորջանարության մեջ դնելով ներկայացրել է վճարման որի արդյունքում պետական բյուջեից չաշխատած օրերի դիմաց որպէս աշխատավարձի գումարներ անհիմն դուրս է գրել առանձնապես խոշո ճափով 9 միլիոն 340 000 946 հհ դրամ, որնэл օկտագորցելով իր պաշտոնեական դիրքը վատնման եղանակով հապշտակել է Այս բոլոր վիշբացքները հարցակում են սկսել ժողովրդի եւ օրինական ընտրված իշխանությունների վրա ՍԴ-ն թատրոնն դարձրել։ Հետագրքիր է սրանք հասկանում են, որ Դավիթ Ղամբարյան Դավիթ Ղամբարյանը գրում է. Ես սուղակի զարմանում եմ Ղարաբաղցիների վրա։ Իսինչ երևույթ են։ 20-25 տարի գրբել են, երկիրը 탈անել են ժողովրդին, պետությունը հաստրել են կորցանմանի եզրին եւ դեռ չեն կշտացել, չէ խաղաղվել, որովհետեւ ոչ թե վերջ չեն կարողացել իրագործել Հայաստանը կորցանելու իրենց ծրագիրը։ Դրանից ոչ պակաս վիժված կեն նաեւ Ղարաբաղյան կլանի լափհանից օկտված հայաստանցիները, որոնք ամեն ինչ անում են իրենց լափը նորից լափելու իրավունք ստանալու համար։ Իմ այդ բոլոր վիժվածքները միասին հարցակում են սկսել ժողովրդի եւ օրինական ընտրված իշխանությունների վրա։ Սա դն թատրոն են դարձրել՝ հույսը դնելով իրենց քարիկները բավարարող հրոների վրա։ Հետաքրքիր է, է, որ անգլիացինք իրենցից չեն զս្զվում, հասկանում են, որ բթության գագաթն են։ Խաղաղաքակիրթ աշխարի բոլոր երկրները, հզոր ղերտերությունները, միջազգային կազմակերպությունները արդեն շնորհավորել են հայ ժողովրդին ազատ արթար եւ թափանցիկ ընտրություններ անցկացնելու համար եւ ընդունել են ընդդրության արձունքները։ Միայն ՍԴ-յուն անիմաստ քարշյեկո Ղարաբաղցի եւ հայաստանցի ամբարոյականի վաստակներն են դեմ դուրս եկել ժողովրդին։ Հիմա իսկ ոչելը պետք Ռոբերտ Ներն ու Սերժերը կարծ շալվարներով ու ցակտ ռուսիկներով ոչ էլ Ղարաբաղ պետք է վազելով փախնեն։ Ինչ վիճակով որ եկել ու զավթել են Հայաստանը, այդ վիճակով էլ նրանց պետք է դուրս շպրտել մեր երկրից։ Համո Խաչատրյանն իր Facebook-յան էջում կարևոր գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է Եկրի համար լինել զոմբի դապատիվը անհատի համար լինել 5000 դրամանոց անարակ անինքնասիրության verchին դրսևորումն է եթե դուք էլ հասկանայիք երկրի արժեքը 5000 դրամով կամ մի բրթուջով չէիք ծախվի իսկ մեծն բարերար Պուտինի լակոց սամոն հայտարարել է որ գումարի մի մասը ինքն է փոխանցել մուրացկանի խափանման միջոցը փոփոխելու համար Այդքան թասիբով տղա էր Հայրապետյան Լևոնի համար գումար ծախսեր այշակալ, որ մարդը իրօք քաղաքական հետապնդման ենթարկվեց եւ principov նստածին բանտում էլ կանքից هربացավ։ Այ Հայրապետյանը առողջական խնդիրներ ուներ, ու պետությունը չի թալանել։ Այլ ընդհանակ առաքը ֆինանսական հսկայական աջակցություն է հատկացնում Արցախի հանրապետությունում։ Բոլորը դել նույն կեղտնեկ, ճիշտ է դոլարային միլիարդատեր է, սակայն ոգով անբարոյական է։ Դա ուղղակի անարժանապատիվ մարթու խորհրդանիշն է։ Նժդեհի ասած հայի տականքի վառնը մուշեք։ Նիկոլ ջան, հիշիր, միշտ քո կողքին կանգնած ենք մենք։ Իրենց կողքին կանգնած են ᱫոդի ասած ամբարոյականի զավակներն։ Դե ապա Քեցե Հայաստանի Հանրապետությունը, Քեցեն Հայաստանի արժանապատիվ եւ չվաճառված քաղաքացիները, Քեցեմ մեր բարչապետը ում կողքին կանգնած ենք, ոչ էլ վերջ։